Հեշտակները մեզ ուղղորդում են դեպի բարին, առաջին իրենց գործողություն։ Ինչպես օրինակ ասում է Սուրբ Գրիգոր Տաթևացին, հրեշտակը գնաց, Պետրոս առաքյալին բանտում նստած էր, քնած էր, չէ, կողը բրդեց, ասեց, ուր ես քնել, դուրս արի, դուրս եկավ, տեսավ բանտի դռները բաց են, գնաց հավատացյալների մեջ և հավատացյալները չճանաչեցին, ասեցին իր հրեշտակն է, չէ, հավատացյալները դուռը ծեծեց, ասեցին բանտում այս ով է, իր հրեշտակը քլնի, իրապես հրեշտակն է սկզբում Պետրոս առաքյալին բանտից հանել, բայց հետո երկրորդ անգամ Պետրոս առաքյալ նորից ծեծեց, ասեցին չէ Պետրոսն է։ Հիմա Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է այդպես էլ ամեն առավոտ հրեշտակները մեզ բոթում են, ասում են ելի աղոթքի, բայց երբ որ մենք քնում ենք, մենք հրեշտակին չլսեցինք, չազատագրվեցինք, մնացինք բանտում։ Պատկերացնում ես Պետրոս առաքյալը քներ ասել կմնար բանտում, հրեշտակը մի անգամ ասում, երկու անգամ ասում, երրորդ անգամ էլ չի ասում, փակվում է դռները։ Զինվորները կգան, Պետրոս առաքյալը կմնան բանտում, բայց Պետրոս առաքյալը արթուն էր, լսեց հրեշտակի ձայնը և արթնացավ ու գնաց հավատացյալներին ասին հրեշտակն է, ինքը չի։ Իրապես հրեշտակները իրեն բարձից անել։ Ուրեմն հրեշտակներն ինչ են անում, առաջին մեզ արթնացնում են աղոթքի, ամեն առավոտ, և հետո ասում ենք զարթուցիչն ինչ է, զարթուցիչը հնձում է, հելնում ես աղոթքի, չէ, բայց երբեմն այդ զարթուցիչն էլ չի օգնում, չէ, զարթուցիչը զնգում է, դու չես արթնանում, ինչու չի արթնանում, ինչու չես արթնանում, որտև զվարթունը դա հրեշտակն է, իրական զարթուցիչ բառը հայերեն լեզվով զվարթուն կամ զարթնեցնող զարթուցիչը հրեշտակն է, հրեշտակն այն զարթուցիչը, որ աշխարհի ոչ մի զարթուցիչ էլ դրան չի հավասարվի, ինքը որ եթե դու ունես լսողությունը, այդ հրեշտակի արթնացնելու պահը քաղցր լավ ես զգում, շատ քաղցր լավ ես զգում, մի ճգնավոր պառկածալը երկու դև կռվում են իրար հետ, ես մի դևն ասում է գնա դրան արթնացրու, ասում է խի արթնացեմ, գնա արթնացրու, չի ասում է որ արթնացնում եմ, ասում է կանգնում է աղոթքի ինձ է հալածում է, ու չի արթնացնում, հիմա այս պատմության հետաքրքրությունն ինչ է, որ մեզ հրեշտակը պետք է արթնացնի աղոթքի, հասկանում ես, բայց մենք այնքան ենք քնում, այնքան ենք տանջվում, այնքան ենք չարչարում, մեկ էլ մի ահավոր երազ ենք տեսնում, մի հատ դիվային մի հատ երազ ենք տեսնում, որ դևը հարձակում է մեր վրա, քրտնած վեր ենք թռնում, նոր սկսում ենք աղոթել, հրեշտակին չլսեցինք, զարթուցիչը չլսեցինք, քնեցինք, մնացինք, դևերն արթնացրին, մի ահավոր վատ երազ ցույց տվեցին, արթնացրին, զորով դուրս եկանք աղոթքի, ասում է առաջինը հրեշտակները մղում են դեպի բարին, բայց երբ որ մենք չենք լսում հրեշտակների ձայնը, չենք գնում դեպի բարին, հանկարծ ոտներս շեղում ենք բարի ճանապարհից, գնում ենք չարի հետևից, հրեշտակները մեզ զգուշացնում են, հետ են կանգնում չարի ճանապարհից, հետ են կանգնեցնում, եթե մենք ուշադիր լսենք հրեշտակին, ուշադրություն դարձնենք, տեսնենք թե հրեշտակ Աստծո հրամանով որքան արգելքներ է մեր ճամփին դնում մեղքի ճանապարհներին, եթե մենք ուշադիր լինենք, տեսնենք, որ հրեշտակը ասում է մի արա, այսինքն հրեշտակի ներկայությունը լուռ ներկայություն է մեր կյանքում, ոչ թե ձայնավոր կերպով ասում, ոչ թե տեսիլքով ասում, չէ, ոչ մի տեսիլք չկա,
ոչ մի ձայնավոր խոսք չկա, այլ դեպքեր, իրադարձություններ կան ներքին խղճի խայթը, մեր Աստծո ներկայությունն հրեշտակի, մեր Սուրբ Հոգու ներկայությունը այդպիսին հրեշտակի միջոցով ինքը մեզ թույլ չի տալիս, որ մեղքը գործենք, բայց եթե մենք այս երկրորդ ձայնն էլ չենք նշում հրեշտակին, առաջի ձայնը որն է, բարին է ուղղորդում, չենք լսում, գնում ենք չարը հետա կանգնեցնում, սա էլ չենք լսում, ընկնում ենք մեղքի մեջ, ասում է Սուրբ Գրիգոր Տաթևացին, էլի մեզ չի թողնում պահապան հրեշտակը, անդարձ մեղավոր չդառնանք մենակ սատանային, այսինքն եթե ընկանք մեղքի մեզ զղջալ է տալիս, հետա կանգնեցնում, ոչինչ, ոտքի կանգնի, ընկել ես, ոտքի կանգնի, ուրեմն մեզ կանգուն է պահում, թույլ չի տալիս, որ ընկնենք, և եթե ընկանք, ոտքի է կանգնեցնում, տեսեք այս 3 կարևորագույն բարիքները գործում է մեզ համար հրեշտակը, ուղղորդում է դեպի բարին, թույլ չի տալի չարի մեջ ընկնենք, չարի մեջ ընկանք կանգնեցնում, ասում է Սուրբ Գրիգոր Տաթևացին, ուրեմն և հրեշտակի ներկայություն մեր կյանքում աստվածային ներկայությունն է, լուռ ներկայություն է, անձայն, անգույն, անտեսիլք ներկայությունն է, եթե որևէ մեկ ուզում է իր մարմնավոր աչքերով հրեշտակ տեսնել, վախենա, ինչպես Դանիելը տեսավ, վախեցավ ընկավ գետին, ինչպես Սուրբ Աստվածածինը Գաբրիելին տեսավ, վախեցավ, մենք հետո պատրաստ չենք, որ տեսնենք, պետք էլ չի, որ տեսնենք, մենք պետք է ապրենք, զգանք հրեշտակի ներկայությունը, միշտ, երբ որ բարին գործես, ուրեմն հրեշտակին ես լսում, ավարավոտ արթնացար աղոթքի, չքնեցիր, քնած չմնացիր, ուրեմն հրեշտակին ես լսում, չարի ճանապարհներից ոտքդ կտրեցիր, ուրեմն հրեշտակին ես լսում, պատահեց, որ մեղքի մենք ընկար, հույսով, հավատքով, սիրով ոտքի կանգնեցիր, ուրեմն հրեշտակ